ասում իրանք։ Մեզ ներս չեն թողնում, չնայած նրան, որ փողոցի քանապետը անգամ խոստացավ, որ լրագրողների հարցը եւս քննարկման կներկայացնի, բայց այդ պահի դրությամբ լրագրողներին չեն թողնում այստեղ իրականացնել իրենց մասնագիտական գործունեությունը։ Իրանք ժամանակ են ձգում, իրանք խաբում են։ Խոսքի ազատությունը մենք ենք։ Խոսքի ազատությունը մենք ենք, խոսքի ազատությունը մենք ենք, խոսքի ազատությունը մենք ենք։ Խայտառակությունը, խայտառակություն։ Այնտեղ ժողովրդավարություն են քննարկում, ասած թե գլուխ մարդած լրատվամիջոցների հետ։ Ներս են, որ ներս են այն լրատվամիջոցները, որոնք ներսում չեն այն լրատվամիջոցները, որոնք իշխանության ասելիք այդտեղ չնայած եկեք ասելիք այդտեղ